Եթերում հայ պերսոնան է, ծանոթանանք այսօրվային հյուրի հետ։ Կին առեղծված, իմ այսօրվա հյուրին ես այսպես եմ կոչել, թե ինչպես կարող է կին ոստիկան ունենալ այսքան քնքուշ ներաշխարհ, միաժամանակ անձնվիրաբար նվիրվելով ու ծառայելով համակարգին, կարելի է հասկանալ միայն, երբ շփվում ես իր հետ։ Փրկելը բազում ճակատագրեր։ Նրանք, ովքեր ճանաչում են իրեն, յուրահատուկ սիրով անդադար պատմում են, թե ինչպիսի բացառիկ հատկանիշներ ու մարդկային որակներ ունի։ Իմ հյուրը Նելի Դուրյանն է։ Հյուրընկալվեցի նրա այգում, որտեղ յուրաքանչյուր ծառ ու ծաղիկ ծաղկել կամ բերք էր տվել տիկին Նելի հոգատար ձեռքերում։ Այգին խնամքով մշակած է, ամեն թփիտակ դեկորատիվ որևէ զարդարանք կա։ Դրանք բնորոշում էին իմ հյուրին և անխոս պատմում տանտիրուհու մեծ ու բարի սրտի մասին։ Նելի Դուրյանը ծնվել է Երևանում։ Դեռևս հանճապահաս տարիքում որպես շարքային ոստիկան անմիջապես անցել է ծառայության ոստիկանության համակարգում։ Սովորել և ավարտել է ԽՍՀՄ ներքին գործերի նախարարության Երևանի միլիցիայի հատուկ միջնակարգ դպրոցը, որն ավարտել է կարմիր դիպլոմով, ինչպես նաև ավարտել է Վոլգոգրադի քնչական բարձրագույն հաստատությունը։ Եղել է կենտրոնական բաժնի անչափահասների գործերով բաժանմունքի պետ, քրեական հետախուզության գլխավոր վարչության անչափահասների գործերով բաժնի պետի տեղակալ, 2000 թվականի փետրվարից քրեական հետախուզության գլխավոր վարչության անչափահասների գործերով բաժնի պետ, 3-րդ վարչության պետի տեղակալ, անչափահասների գործերով բաժնի պետ, 2009 թվականին նշանակվել է ոստիկանության կին ծառայողների խորհրդի նախագահ, 2020 թվականից եղել է Հայաստանի ոստիկանության հասարակական անվտանգության ապահովման գլխավոր վարչության պետի տեղակալ, անչափահասների գործերով և ընտանեկան բռնության դեմ պայքարի վարչության պետ։ Ակտիվ աշխատանքներ է իրականացրել ուղված տրաֆիկինգի ենթարկված և լքված երեխաների պաշտպանությանը։ Նելի Դուրյանի առաջարկով Հայաստանի ոստիկանությունում ստեղծվել է ընտանեկան բռնության կանխարգելման և պայքարի վարչություն։ Ունի բազմաթիվ պարգևներ, որոնցից մի քանիսը հետևյալն են. Հայրենիքին մատուցած ծառայությունների համար երկրորդ աստիճանի մեդալ, Գրիգոր Նարեկացի հուշամեդալ, օրենքի պատվաշ մեդալ, ներքին զորքերի երկրորդ աստիճանի մեդալ, Հայաստանի ոստիկանության պատվավոր ծառայող պատվավոր կոչմաշնորհում, ոստիկանությունում գերազանց ծառայության համար կրծքանշան։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի կողմից պարգևատրվել է մարտական զենքով։ Բազմաթիվ աշխատությունների հեղինակ է։ Նելի Դուրյանի կենսագրությունը հարուստ է, ուստի ամբողջն այստեղ թվարկելն անհնար է։ Առաջարկում եմ նրան ծանոթանալ հաղորդման շարունակությունը դիտելիս։ Բարև ձեզ, Տիկին Դուրյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հաղորդման հրավերն ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ անության հրավերքի համար։ Տիկին Դուրյան, հիմա ձեզ զգում եք այն տարիքում, ինչ գրված է ձեր անձնագրում, թե շատ ավելի երիտասարդ։ Նա անդեն չի մտածել դրա մասին, թե ես ինչ տարիքում եմ ինձ գում, շատ տարբեր իրավիճակներում տարբեր երևույթ է։ Համենայնդեպս յուրաքանչյուր մարդ կարծում եմ հոգում բավականին ինքը երիտասարդ է ինձ գում, դա այդպես է իսկապես։ Համենայնդեպս իմ տարիքում ես ինձ գում եմ շատ հարմարավետ։ Այ եթե փորձենք գույների մեջ պատկերացնել Նելի Դուրյանի կյանքը, ավելի շատ հիմա ինչ գույներ են գերակշռում ձեր կյանքը։ Դեղին, վառ դեղին, վառ կապույտ, այն որ ասում են էլեկտրիկ կապույտ, կանաչ, համենայնդեպս վառ գույներ, չնայած ինքը սիրում եմ կրել սև գույն, բայց ես ինձ պատկերացնում եմ վառ գույների մեջ ու սիրում եմ շատ վառ գույներ, կարծում եմ այդ այն է, ինչ որ պետք է մեզ, պետք է մեր հասարակությանը, մի քիչ գույները պետք է ավելի վառ լինեն, որովհետև որոշ դեպքերում նայում ես փողոցում և տեսնում ես բավականին մոխրագույն, սևի մեջ, շատ լավ կներ, որ գույները ավելի ուրախ գույներ լինեին, կարծում դա էլ է ազդում տրամադրության վրա։ Իսկ ըստ ձեզ խաղաղությունը որևէ գույն ունի։ Իհարկե, խաղաղությունը ամենապայծառ գույնն է, որ կարող է լինել, իհարկե։ Ինչ գույնով կներկեիք այն։ Խաղաղությունը երկնագույն, հաստատ երկնագույն կներկեի, ու կուզենայի, որ մենք միշտ լինեինք, Հայաստանը լիներ երկնագույնի մեջ, որ ամպը լիներ երկնագույն, սիրոն երկնագույն մաքուր, առանց ամպերի։
փոքրինչ ճանաչելով ձեզ, գիտեմ, որ Նալի Դուրյանը ունի շատ գեղեցիկ, շատ հարուստ մեր աշխարհ։ Ինչ կա Նելի Դուրյանի աշխարհում, որը մեր իրական աշխարհում, աշխարհիկ կյանքում չկա, բայց դուք շատ կցանկանայիք ձեր ներ աշխարհից այն բերել իրական կյանք։ Անի ջան, կարծում եմ, շնորհակալություն նախ բարի խոսքերի համար, կարծում եմ, կա այն ինչ որ կա մարդկանց մեջ, կա մեր մեր ժողովրդի մեջ, բայց կուզենամ, որ իմ մեջ կա անչափ շատ բարիություն, կարծում եմ, դա կարծում եմ գլուխ գովալ չի, հա, թող գլուխ գովալ չի համարվի, բայց ես ունեմ մի դից, որ ես շատ եմ ցանկանում, որ բոլորը լավ լինեն, շատ եմ ցանկանում, ես ցանկանում եմ իմ հարևանը, իմ անծանոթ մարդիկ, բոլորը թող լավ լինեն, ես չեմ ուզում որևիցե մեկին, նույնիսկ այն մարդուն, որը կարող է, գիտեմ, որ չակերտավոր ասում են, լավը չի, չարա, կամ ինչ-որ մի բան է ասել, օրինակ, քեզ համար, հա, ինչ-որ մի բան, լավը չի ցանկանում, թող ինքն է լավ լինի, թող շատ լավ լինի, ես ուզում եմ մեր ժողովուրդը լինի կամեցող, հասնող, շատ բարի, այսա իմ մանկական հիշողություններն են, անկեղծ ասած, հենց սա եղել իմ մանկական հիշողությունները, սա է, իմ բարեկամները, հարևանները, նույնիսկ ունեինք հարևան, որը կռվարար էր, բայց ամեն դեպքում հասնող էին, գիտեմ, ծնողները, տատիկ, պապիկ, մթնոլորտը շատ բարյացկամ էր, իմ հիշողության մեջ է մնացել այն, որ ես հիմա, կարծում եմ, ես ինքս էլ նույն ձևի եմ, ես մնացել եմ այդպիսին, երբ որ մարդ էր անցնում փողոցով, իմ տատիկը սկանչում էր ներս, հարցնում էր ինչ-որ մեկ անցորդը, հարցնում էր, որտեղ այս ինչ փողոցը, բացի նայց, որ ինքը կբացատրեր, ինքը նաև հրավիրում էր ներս, ասում էր ջուր մի բաժակ, ինձ ասում էր մի հատ վազի մի բաժակ ջուր բեր, այդ մարդուն ջուրը ասում, սենց է եղել մեր ժողովուրդը, գնում էինք գյուղեր այն ժամանակ, երբ որ ծնողների հետ գնում էինք ինչ-որ բարեկամիտուն, ճանապարհին, երբ որ կանգնում էինք խանութից ինչ-որ մի բան գնելու, անպայման խանութում ինչ-որ մի բան հյուրասիրում էին, հրավիրում, ասում եկեք մի հատ մեր տուն գնանք, հետո կգնաք, սենց է եղել մեր ժողովուրդը, չավ եմ ապրում մեկ-մեկ, երբ որ ասում են, ա, մեր լավը չեն եղել, չկա տենց բան, լավն էին ու լավն են, ուրիշ հարց, որ ժամանակավոր դժվարություններ, տարբեր այլ խնդիրներ կան, բայց մենք չպետք է կորցնենք այն, ինչ որ մենք ունեցել ենք, ինչ որ մենք մեզ տվել են մեր ծնողները, մեր նախնիներին, շատ լավ բաներ են մեզ տվել, շատ, հայրենասիրություն, մյուս այդ ամեն ինչը մեր գեների մեջ է։ Բավական մեծ և բարդ ճանապարհ եք անցել, վստահ եմ, որ այդ ճանապարհին բազմաթիվ խոչընդոտներ եք հանդիպել, բայց ավելի շատ հանդիպել եք մարդկային, թե տեխնիկական խոչընդոտներ։ Մարդկային, տեխնիկական խնդիրներ գրեթե չեմ ունեցել, եթե եղել են մարդկային, բայց կարծում եմ յուրաքանչյուր մարդ ունի իր մոտեցումը և հնարավոր է դիմացինի հետ ինչ-որ մի ձևով լեզու գտնել, որոշ ժամանակատար եմ, տանում ինչ-որտեղ քո առողջությունից, այսպես ասած քո ներվերից, մյուս, բայց ամեն դեպքում դա լուծելի է, լուծելի իհարկե շատ լավ է լինում, երբ որ դա մի քիչ փոքր, ավելի կարճ ժամանակ է տևում, բայց կան եղել են դեպքեր, երբ որ մի քիչ երկար է տևել այդ ժամանակահատվածը, իհարկե մարդկային, բայց ամեն դեպքում ես նույնիսկ եղել են նման խնդիրներ, դա ուղղակի հետագայում դա վերածվել է, չգիտեմ, նայած ինչ իրավիճակ էր, հա,
վերածվել է ընկերության, վերածվել է բարեկամության, վերածվել է փոխհամաձայնության, ինչ-որ մի եթե խնդիր է եղել, ինչ-որ հարցերի, ու եկել եմ եզրահանգման, որ դիմացինի հետ կարելի ուղղակի գտնել լեզու և հասկանալ, իրար հասկանալ, ուղղակի ցանկություն է պետք։ Նելին իմ շատ-շատ սիրելի ընկերն է։ Եվ շատ կարևորում եմ մեր ընկերությունը, որը ստեղծվել է ոչ մանկուց, հասուն տարիներում արդեն, և շատ կարևորում եմ, որովհետև այդ տարիքում ավելի ճիշտ ընտրություն ես կատարում, և ես հպարտ եմ իմ ընտրության համար, քանի որ իմ կողքին ունեմ ընկեր, չեմ ասում ընկերուհի, որտև ինքը ընկեր է ինձ համար, ընկեր, ում վրա կարող ես հենվել, ում կարող ես վստահել, ում հետ կարող ես գնալ դժվարին ճանապարհներ, ում հետ կարող ես լավ օրեր ունենալ, ում հետ կարող ես լացել, ուրախանալ, մարդկային ամենա լավ հատկանիշները, որը կարող ես կնոջ համար ասել, Նելի Դուրյանը ամփոփում է իր մեջ, և իհարկե նա բացառիկ անձնավորություն է, քանի որ իր մեջ ամփոփվում են և կանացին, և շատ խիստ ու պահանջկոտ, նա միաժամանակ կարող է լինել նաև շատ խիստ, շատ խստապահանջ և իր և շրջապատի հանդեպ, շատ արդարամիտ, շատ իրավացի, նաև միաժամանակ լինել շատ փխրուն, ջերմ, կարեկից, շատ տարօրինակ և շատ հետաքրքիր խառնուրդ են Նելին։ Այն բացառիկ մարդկանցից է, ով նվիրումով է ապրում, և ապրում է այդ նվիրումով ոչ մեր իր ընտանիքի, որ մեր համար շատ սովորական է, հա, գինը ինչպիսին պիտի լինի ընտանիքում, զավակների, հիմա արդեն թորնիկների նկատմամբ, այլ նաև աշխատանքը, այսինքն դա ծայրահեղ ծանր, ինչպես բոլորս հասկանում ենք, և բարդ աշխատանք է, որտեղ կնոջ այդ նվիրումը մի տեսակ սկզբից տարօրինակ է թվում զարմանալի, բայց հետո բացվում ես իր մեջ նոր աշխարհ, և այդ նոր աշխարհը բացվում է այն ժամանակ, երբ որ ես հիշում եմ առաջին անգամ, երբ գնացի արդեն տուն սրճելու, ես հայտնվեցի մի դրախտային ծաղկանոցում, դա երապատկեց, քառապատկեց երևի իմ անակնկալի գալը, որովհետև ես լսել էի, ես գիտեի, դա տարիներ առաջ էր, բայց դրախտը, որտեղ ոչ միայն Նելին այդ ծաղկանոցի թաքուհին էր, այլ նաև անգիր գիտեր բոլոր ծաղիկները, որոնք բերվել են, որը որտեղից, ինչպես է աճեցվել, ինչ խնամք է պահանջում, և այդ սերը հանդեպ այդ բնության, ենքան տարօրինակ էր ինձ առաջի րոպեին, որովհետև անգամ չես պատկերացնում, կին, որ միշտ համազգեստով է, և կին, որ ամբողջովին նվիրված է ծաղիկներին։ Ներողամիտ եք։ Այո, միշտ։ Անի ջան, ներողամիտ եմ, եթե դա լինի հարազատ, եթե լինի շատ, նենց մարդ լինի, որին, որ ուղղակի դու չես կարող չներել, բայց եթե մարդ է, որին ուղղակի կարող ես այսուհետ չտեսնել և արել է բարոյական սխալ, ուղղակի կջնջեմ իմ կյանքից, կմոռանամ, տեսնելուց խոսեմ նորմալ, բայց ոչ ավելին, իմ սրտից, իմ հոգուց կհանեմ դուրս։ Հեշտակ բաց թողնում մարդկանց։ Բաց եմ թողնում, երբ որ ինքը ուզում է ինձանից գնալ, եթե ես տեսա, որ ուզում է գնալ, եթե ես տեսա, որ ես տեղ չունեմ, տեղ-տեղ չունեմ ուղղակի, անելիք չունեմ, պետք չեմ, ոչ մի ձևով, միանշանակ, նույն վարկյանին բաց կթողնեմ, հաստատ, չեմ պահի, երբեք, ոչ մի բան ստիպողաբար չեմ պահի, դա իմ տեսակն է։ Ավելի դժվար է, երբ դու ես հեռանում, թե քեզնից են հեռանում։ Կարծում երկուսն է դժվար է։ Ինչ ես հեռանամ, դուրս
ես գնացի։ Դա արդարաց, կարծում եմ դա ինձ չի հանգստացնի այդ տեսակը, որ ես հա ես գնացի, այ ես էի որ գնացի, չէ՞։ Ամեն դեպքում չէ որ ես թողեցի ու գնացի։ Կարծում եմ երկուսն էլ դժվար է, եթե կա հոգեկան կապ, եթե դու այդ մարդուն ընդունել ես, սիրել ես, դժվար է, բայց եթե տեսա, որ մարդը անարժան է, տեսա, որ մարդը ուղղակի ինքն է ցանկանում, եւ ինքը ուղղակի այն ինչ որ իրեն ցույց է տվել ժամանակի ընթացքում, կգնամ, մի գուցե ինչ որ պահի տակ հիշեմ, ցավ ապրեմ, ոչ ավելին, ուրեմն իմը չէր, ես էլ իրենը չէի։ Այն նպատակին հասնելու համար միշտ մինչև վերջ պայքարում եք, թե հնարավոր է ճանապարհի կեսից ետ կանգնեք։ Վատ է, լավ է, բայց դա ես եմ, Դանելի Դուրանն է, ես չեմ դրել պլանկա, ես չեմ դրել նպատակ, որ ես հասնեմ, խոսքի իմաստն է, հասնեմ այս ինչ պաշտոնին, հասնեմ հետո ստեղ, հետո այնտեղ, նպատակ դրել եմ, որ այս գործը բացահայտվի, այս դեպքը բացահայտվի, որ ես ընտանիքին օգնեմ, որ ես երեխայի վիճակը լավ լինի, որ ծառայողները իմ հետ, իմ ստորաբաժանման ավելի լավ գիտելիքներ ունենան, այդ նպատակներ եղել են, բայց որպես ինձ համար պլան կա դնել, որ ես պետքա դառնամ, ես ինչ պաշտոնին բարձանամ, ես դառնամ, այսինքն, հա, չգիտեմ, փոխնախարար, նախարար, մյուս, չի եղել։ Ես ուղղակի իմ ամբողջ կյանքում հավատա, ես աշխատել եմ, ես ուղղակի արել եմ ամեն ինչ, հնարավոր ու անհնարինը, արել եմ իմ հաշվին, շատ վատա, բայց ընտանիքիս հաշվին, ուղղակի աշխատել եմ, որտև ես սիրել եմ իմ աշխատանքը, սիրում եմ իմ աշխատանքը, ես ինչ որ անեմ, ես սիրով եմ անում։ Մի ղեկավար ունեի, մի օր ինձ ասեց, շուտ բավականին, բայց չեմ մոռացել, ինձ ասեց, ես նոր էի նշանակվել այդ պաշտոնին անչափահասների պետ, ծառայության պետ, բայց դեստորաբաժանման, իսկ այդ պաշտոնում երբևիցե ինչ էր եղել, որովհետև դա քրեական հետախուզության մի օղակն էր, հա, համարվում եւ համարվում էր ավելի շատ նախկինում, ինձ ասեց, հա, դու ո՞նց բան, շատ ինձ վատ զգացի, ու այդ պահից էր երևի մոտ սկսվեց այն, որ ես ուզեցի ապացնել, որ կինը կարող է, եթե ուզում է, եթե կարող է, ուրեմն պետք է աշխատել, չպետք է իրան սահմանափակում դնեք, ասեք, որ չէ, սա տղամարդիկ են միշտ աշխատել, պետք է տղամարդ լինի, ես համաձայն եմ, եթե կինը չի կարող, չի ուզում, ցանկություն չունի, հմտություն չունի, կարողություն չունի, պետք է չմնա ուղղակի, էլ է, պետք է մարդանին ինչ-որ իրանք լավ ստացում, ինչ-որ սիրով անում։ Այդ ժամանակ, երբ որ ասեց, ես շատ բաց զգացի ու ես ասի, ես խնդիր չունեմ, ես կարող եմ գնալ այստեղից, որեղ ինձ կնշանակի իմ ղեկավարությունը, կարող ինձ նշանակի տեղամասային, տես ուչ, նշանակ թաղային էինք ասում, ավելի շուտ, թաղային նշանակի կամ թաղայինների պետ, օրինակ, տվյալ պարագայում կաշխատեմ, ոնց ասեն, ղեկավարությունից ասի, ես, բայց ես կգնամ այնտեղ, ես էլ ինելի Դուրյան կլինամ, ես տանը ճաշ կեպեմ, շատ համով բորշ կեպեմ, կամ մեկ այլ ճաշատեսակ ու էլի ես ինձ լավ կզգամ, կիմանամ, որ դա լավ եմ անում։ Մի ամբողջ կյանք նվիրել եք համակարգին, Տիկին Դուրյան, և աշխատանքի շրջանակներում, և վստահ եմ աշխատանքի շրջանակներից դուրս նաև, փրկել եք բազմաթիվ երեխաների, անչափահասների և կանանց ճակատագրեր, բայց Նելի Դուրյանի կյանքում ճակատագրական որևէ անց եղել է, որը փոխել է ձեր ճակատագիրը։ Ճակատագիրը փոխել, երևի թե եթե ճակատագիր փոխել, ուրեմն ես կարող եմ հիշել նույն ղեկավարների, որոնք ինձ դեպի վստահելով, ինձ տեսնելով մտածեցին, որ ես իմ մոտ շատ լավ կստացվի աշխատանքը անչափահասներ, դա ճակատագրական էր, կարելի ասել, որովհետև իսկապես այդ պաշտոնում երբևիցե ինչ էր դիտարկվել, չէին պատկերացնում, որտեղ կարողակին լինի, դա կարծում եմ ճակատագրական էր։ Նախ պիտի ասեմ, որ մեծ հարգանքի արժանի անձնավորություն է, բարեկիրթ, բարի, իհարկե շատ հմայիչ կին,
սերտ համագործակցություն ենք ունեցել Տիկին Դուրյանի հետ, դա պայմանավորված է դպրոցի աշխատանքով, անչափահասների հետ տարվող աշխատանքներով։ Պիտի ասեմ, որ այս ոլորտում անչափահասների իրավունքների պաշտպանման, նրանց խնդիրների լուծման, այդ բոլոր հարցերի հետ կապված չափազանց գնահատելի է նրան բոլոր գործերը։ Նելիի կարևոր արժեքներից մեկը սեր տալն է։ Ինքը սեր է տալիս։ Սեր է տալիս իր աշխատանքին, իր գոլեգաներին, իր ընկերներին, ընտանիքին, իր մուրացիկ թափարող անչափահասին։ Եվ այդ սերն էր, որ շատ գնահատելի էր և շատ հաջողությունների առջև էր կանգնեցնում։ Երբեմն ես մոռանում էի, որ Նելին ոստիկանության աշխատող է, ոստիկան է, ոստիկան գնդապետ, ինձ թվում էր, որ նա մեր համակարգում է աշխատում, կրթության համակարգում, օժտված էր մանկավարժական հմտություններով, շատ հետաքրքիր էր դարձնում անչափահասի այդ զրույցը, առաջարկությունը, խորհուրդը, անչափ կարևորում էր անչափահասի կրթության կազմակերպումը, շատ էր մտահոգ, երբ երեխային փողոցում էր տեսնում, թափառելուց էր տեսնում, իրենց ընկերներ, երբ շրջում ես Նելիի հետ փողոցներով, շատ հետաքրքիր է իր հետ շրջելը, այդ զբոսանքը վերածվում է կարծես թե խորհրդակցության, տոնախմբության, իրեն մոտենում են տարբեր-տարբեր մասնագիտություններով մարդիկ, տատիկներ, պապիկներ։ Ըստ ձեզ, հիմա մեր օրերում ավելի շատ կան չար թե բարի մարդիկ։ Անիվարդ հարց ես տալիս։ Համենայն դեպս իմ շրջապատը, այն մարդկանց, որոնց ես եմ հանդիպում, բարի են, հավատա բարի են, բոլորի մեջ է կարդը, ուղղակի պետք է փորձես ինքը տեսնես դիմացինի մեջ բարիությունը, եթե ուզենանք չարը տեսնել, հաստատ կտեսնենք, բայց պետք է փորձենք ինքներս լինել բարի, սա ուղղակի խոսքեր չէ, իսկապես դա տենց է, եթե դու ինքդ ես դա անում, դու ինքդ ես բարյացկան մոտեցում ցուցաբերում, դու ինքդ ես բարիություն ցուցաբերում այդ մարդուն, ինչ որ մի բան բարի բան անում, հա, գոնե չարի չես անում, այդ դեպքում տվյալ մարդն էլ քո նկատմամբ կարծում եմ նման ձևի մոտեցումն է նման ձևի լինում։ Անի ջան, ուրիշ հարց, որ այ կարող ես հանդիպել ցավոտ բանը, բայց կասեմ, ուրիշ հարցա, որ կարող ես հանդիպել քիչ դատարկախոս, հա, քիչ ինձ ինտելեկտացած, որը չի ուզում իր վրա աշխատել, որը չի ուզում ինչ-որ բան իմանալ, կարդալ, այ դա կարծում ինձ համար այսօր ավելի, մի քիչ ավելի շատ մեծ խնդիր է, քան մնացած բոլորը։ Ես սիրում եմ, երբ որ մարդը լիքն է, երբ որ մարդը ինտելեկտ ունի, երբ որ մարդը հետաքրքիր է, ում հետ կարելի է նստել, զրուցել, լսել, խոսել, սովորել, հետաքրքիր բան լսել, ինչ-որ տարբեր բևեռներ են, կա այս շատ սենց լավ բարձր պլան կա, ու կա մի քիչ շատ ավելի ցածր պլան կա այլ է։ Շտապել եք թե ուշացել։ Շատ անգամ շտապել եմ։ Չգիտեմ, գիտես, ոչ թե շտապել եմ, անի, դա շտապել չի, ուղղակի սենց, ուզում եմ խոսքեր հիշել, ու ասել, որ ամուսինս ասում էր, նստել ես արագընթաց գնացք, ու առանց կանգարի գնում ես, նույնիսկ սովորական գնացքով դու չես գնում, դու արագընթաց գնացքով գնում ես, ու կանգար չունես, իմ կյանքը այդպես է գնացել։ Ո՞րն է ավելի վտանգավոր, երբ շտապում ես, թե ուշանում։ Ուշանալ չեմ սիրում ընդհանրապես, ոչ մի տեղից, ավելի շուտ գնամ, ես չգիտեմ դա շտապելն է, բայց ինքը շատ չշտապահեմ,
հիմ բնույթով, մի գուցե տար հարցից մի քիչ այլ հարցի գնացի, բայց ամեն դեպքում ես ուշանալ չեմ սիրում ոչ մի տեղից։ Բավշե, բայց եթե կյանքի մասին ենք խոսում, իհարկե, տեղ կա, որ ուշացել եմ, հաստատ։ Ուշացել եմ, բայց չեմ ուզում դրա մասին մտածել, չեմ մտածում, չեմ ֆիքսվում դրա համար, որտեղ դա իմ կյանքն է, դա ամեն դեպքում դա իմ ընտրությունն է եղել։ Իմ ծնողները չեն խոչին դոտել, ճիշտ շատ դեպքերում ջղայնացել են, ասել են, չէ, ես մի արա, այն մի արա, հա, մի գնա տեղ աշխատելու, այնտեղ մի արա, այնտեղ մի, այդ քոնը չի դժվար է կնոջ համար, մյուս, բայց դա իմ ընտրությունն է եղել, ինչ արել եմ իմ ընտրությունն է եղել, ի վերջո, ճիշտ է սխալ, ուշ թե շուտ, ես պետք է ընդունեմ նենց, ոնց որ կա։ Եվ չեմ ուզում, մի գուցե ես հետ գնամ, նորից նույն անեմ, նորից նույն ես դժվարությունները, նորից գիշերվա 12-ին տուն գամ, տարիներ շարունակ, գիշերվա 1-ին, 2-ին, 3-ին, 4-ին, բայց առավոտյան 9-ին վազելով գնամ աշխատանքի, որտեղ սիրել եմ աշխատանքը, շատ հետաքրքիր է եղել իմ աշխատանքը, որովհետև կոլեկտիվ է եղել, որը իմ նման իրանք էլ եղել են, ասենց աշխատանքը շատ են սիրել, նոր ասում են աշխատանքի մեռած, սիրում էին այդ աշխատանքը, մի տուն, մի ընտանիք, նույն գաղափարը, նույն մոտեցումը, միգուցե ես էլի նորից նույն անեի, ու շատ հնարավոր է, որ ես նույնն էլ կանեի, որտև ես սիրով եմ արել դա, ես սիրել եմ դա, իսկ դա շատ կարևոր է, մի բան, որը դու անում ես սիրով, ինչ էլ անեմ, սիրով եմ անելու, անջան, են տան մաքրելն էլ սիրով պետք է անեմ, չի ավելի լավա չանեմ, միշտ ասել եմ իմ հետ աշխատող ընկերներին, հա, իմ ստորաբաժանման ծառայողներին, որ եթե դա ձեր տեղը չի, մի մնացեք, մի ծերացեք այդ աթոռների վրա, կինես, մի գուցե տանը քեզ համար այդ ճաշը փելը, պլիտայի մոտ կանգնել, հա, գազօջախի մոտ, ավելի լավ է ստացվում, ու դու քեզանից ու քո ընտանիքի անդամները քեզանից ավելի միջ բավարարացություն ես ստանում, արային ինչ որ դու սիրում ես, ես սիրել եմ այն ինչ որ միշտ արել եմ, սիրով եմ արել, հենց որ իմ ընտրությունն է, դա իմ կյանքն է, և ընդունում եմ այնպիսին, ինչպիսին որ կա, իր բոլոր պրոբլեմներով, բոլոր դժվարություններով և բոլոր ուրախություններով։ Երբևէ հույսը մինչև վերջ կորցրել եք։ Չէ, երբեք։ Երբեք հույսս չեմ կորցրել, միշտ էլ հույսով եմ ապրել, տենց լավ ապրելը, տենց դու ներդաշնակից լինում հաստատ քո մեջ, ինքդ քո հետ ներդաշնակից լինում, հույսն մեջ ես եղել ենի, ես ակնկալում եմ մեկ այլ հարց քեզանից, հիասթափություն ունեցել եմ, բայց աշխատել եմ շատ շուտ դա վերացնել, շատ շուտ, իմ մեջով անց եմ կացրել դա, շատ ծանր է եղել, գիշեր չեմ քնել, մի գիշեր, երկու գիշեր չեմ քնել, ուղակի տանջվել եմ, տառապել եմ, կուլ եմ տվել այդ ամեն ինչը, բայց կարողացել եմ հանել, չեմ ցանկացել հիասթափված ապրել ու կարողացել եմ դրա լուծումը, ճիշտ լուծումը գտնել, ստացվել է ինձ մոտ, Բարք Աստծո, ստացվել է, ու հետո շարունակել եմ էլի նույն ձևով, նույն տեմպով, նույն տրամադրությամբ ապրել ու աշխատել։ Իմս անի շատ է կապված աշխատանքի հետ, ես ոնց տանում եմ, դու նկատում ես, որովհետև ինձ մոտ մի գուցե հեռուստադիտողը նայի, ասի, դա նորմալ չի, համաձայն է, բայց դա իմն է, դա իմ ընտրությունն է եղել, իմ ընտրությունն է, իմ մոտ տուն ու երկրորդ տուն աշխատանքը, դա տվյալ դեպքում ոստիկանություն, դա իմ տունն է, այն տան անդամներն են, ու եթե ոստիկանության մասին վատ բան էին ասում, որտեղ եղել եմ կոնֆերանսների, մյուս քննարկումներին շատ ծանր եմ տարել, ոնց տան անդամին բան կասեն, չէ, օրինակ իմ տան անդամին վատ բան ասեն, ու ես ոնց կլինի լարեմ, չի լինում,
կարող ընդունեմ, որ հա այստեղում ճիշտ են, բայց ընդհանուր առմամբ դա քոնա, դու ցավ ես ապրում։ Կփորձեմ նենց անեմ, որ այդ սխալը ուղեմ, բայց ամեն դեպքում դու ներքուս ապրում ես ու ցավ ես ապրում, այ տուն օտենց։ Կարծում եմ այս երկրում բոլորն են ճանաչում Նելին, քանի որ ուներ աշխատանք, որի մասին բոլորս լսում էինք ու զարմանում էինք Նելին ոստիկան։ Ինչպես կարող է ոստիկանը լինել այդքան նուրբ, այդքան ջերմ, այդքան մեղմ, բայց միաժամանակ լինել շատ ուժեղ, շատ իր անձի, իր ընտանիքի հանդեպ կարգապա և շատ պահանջկոտ, բայց միաժամանակ լինել նաև երեխաների հանդեպում հետ աշխատում էր, այդքան մտահոգված, այդքան երեխաների հետ, գիտեք, երեխաների հետ լեզու էր գտնում զարմանալի ձևով, և բոլորը բացվում էին իր մոտ, և պատմում իրենց անպատմելիները, պատմում իրենց գաղտնիքները, պետք է լինես շատ լավ մարդ, որ երեխային կարողանաս բացել։ Ինքը շատ բարի մարդ է, բայց շատ խիստ, նաև շատ ուժեղ մարդ, և դրա համար ինքը հաջողել է իր կյանքում և իր աշխատանքում։ Բացառիկ համեստ, զուսպ, խելացի և գիտեք, ինչը որ իմ համար շատ հետաքրքիր է, մարդ, ով հարգում է դիմացինի մարդկային տեսակը, իմ համար ունակ շատ կարևոր, քանի վերջերս առավել նկատելի է հասարակության մեջ իրար չհարգելու, իրար խոսկը չլսելու, իրար մասին չմտահոգվելու, ինչ-որ ծավալվել է այս գիծը, և երբ դու հանդիպում ես մարդ, ով անկախ ամեն ինչից հարգելու է և արժևորելու է դիմացի մարդու ուրիշ տեսակը, դա մի անգամից աչքի են գնում։ Դուք անսպառ սերեք բաժանում բոլորին, Տիկինդուրյան, ընտանիքի անդամներին, բարեկամներին, ընկերներին, ծանոթներին և նույնիսկ անծանոթներին։ Այդ բոլոր մարդկանց տված սերը ձեզ բավարարում է։ Քիչա, չէ, քիչա, ես անընդհատ զգում եմ, ես անընդհատ ուզում եմ այդ սերը, բայց ես գտնում եմ, ես ամեն ինչի մեջ կարողա սեր գտնեմ, չգիտեմ ոնց, բայց կարողա ես ծաղիկի մեջ սեր գտնեմ, այն որ ծաղկում է ինձ մոտ, այն որ աճացնում եմ, ինքը աճում է, ես ամեն ինչի մեջ սեր եմ գտնում, բայց օրինակ տվյալ դեպքում երեխաներիս մասին հա խոսեմ, շատ եմ անընդհատ ուզում եմ զգում եմ, շատ եմ ուզում, ավելի շատ սիրեն, ավելի շատ սիրեն, չգիտեմ, դա լավ է թե վատ, բայց կարողացույց չտամ, այ հիմա սրանից հետո կարողել ես այն, ու ասեն ծիպ, եվ սյոմալը, բայց հա, կարծում եմ սերը շատ չի լինում անեն, համաձայնվի իմ հետ։ Իհարկե համաձայն եմ, Տիկինդուրյան։ Սերը շատ չի լինում, ինչ կան էլ տան, դու անդհատ ուզում ես շատ սեր, ուզում ես ավելի շատ սեր, ու ինքդ էլ պետք ա տաս, պետք ա տաս, որ ստանաս։ Չեմ կարող Նելի մեկ հատկության մասին եւս չխոսել, թե ինչքան ջերմ այր է ինքը և ինչքան նվիրված իր զավակներին, և ինչքան կարևոր գործ է նա կատարել մեր երկրի համար, դա ստիրակելով երկու շատ կիրթ, շատ չափված ձևված երեխաներ, մեկը մեկից հետաքրքիր իր ներաշխարով, մեկը մեկից կարևոր գործ կատարող մեր ազգի, մեր ժողովրդի համար, և կարծում եմ, որ մարդը իր արտացոլանքը գտնում է իր երեխաների մեջ, երբ ինքը դաստիարակում է լավ մարդ, ինքը արդեն դրսևորվում է այդ երեխայի մեջ, և ես ուրախ եմ ուղղակի Նելին որպես տատիկ, ամոթել ասել, որ ինքը տատիկ է, որովհետև ընդհանրապես չի երևում, որ ինքը տատիկ է, բայց այդպես է, որպես տատիկ, որպես մայրիկ, ես իրեն այդպես եմ շատ լավ ճանաչում, ասեմ եւս, որ նա խոհանոցում կարող էր աչքներ գործել, գիտեք, մեկ-մեկ ինքը կարող է թխել մի բան և ուղարկել ինձ բաժին, իհարկե դա ես իրեն միշտ ասում եմ, դու նախանձ ես ուզում ես, որ ես չաղանամ, բայց ինքը այնքան համեղ է պատրաստում և այնքան հաճախ ինձ նման անակնկալներ մատուցում, գիտեք,
շատ-շատ մարդկանց համար կարող է անսպասելի լինել, որ Նելին այդքան լավ տատիկ է, մայրիկ է եւ խոհանոցում էլ այդքան վարպետ ու շատ համեղ պատրաստող խոհարար։ Նելի ջան, քեզ շատ սիրում եմ եւ համբերում։ Սերժան, ընդհատ ցույց տալու կարիք կա։ Ինչ որտեղ կարելի է նաեւ ցույց տալ, ինչու՞ չէ, ինչ վատավոր։ Բայց վատը, վատը ոչ ասեմ, անջա, իսկ ես շատ սիրում եմ։ Լավ է։ Ես մեկ-մեկ մտնում եմ, օրինակ, որ լինում է խանութ եմ մտնում, կամ ինչ-որ նույնիսկ շուկա կամ փողոցում մոտենում է կին, դա տղամարդու մասին չի խոսք, այ կին, որ ասում է, «Վայ, ես դեզ ոնց եմ սիրում»։ Անի վատ է։ Հաճելի է շատ։ Շատ հաճելի է, դա բարիության մի տեսակ է, լավ մարդու տեսակ է, որը կարող է հանգիստ խոսալ, կարող է արտահայտվել, կարող է ասի իր միջի էմոցիան հանի դուրս, բայց իհարկե սերը դա շատ գլոբալ է եւ իհարկե սերը արտահայտում ես դու քո կյանքով, դու քո արարքներով, դու քո մտածումով, դու չգիտեմ, ամեն ինչով, հա, այդ կյանքը նվիրելով, նվիրաբերելով, այն որ դու պատրաստ ես քեզ տալ, քո կյանքը տալ հանուն սիրո, հանուն այն մարդու, ես խոսում եմ երեխաների մասին, որոնց համար ես պատրաստ եմ ամեն վարկյան իմ կյանքը զոհաբերել, դա արդեն ուրիշ է, այդ սերը տարբեր ձևով դու արտահայտում ես, այն սկսած են ամենաէլեմենտար ձևից, մինչև… Ձեր կյանքի որ շրջան կցանկանայիք վերադառնալ։ Անին, անկեղծ ասեմ, ես հիմա ինձ լավ եմ զգում շատ։ Ինչ-որ շրջան վերադառնալ, կարծում յուրաքանչյուր ժամանակ ունեցել է իր լավը, ունեցել է իր դրականը, ունեցել է իր խնդիրները, չասեմ բացասական, ունեցել դժվարությունները, դժբախտությունները, ու ասել, որ ես կուզենայի հայտնվի այի ժամանակ, միգուցե, միգուցե ժամանակ, երբ որ երեխաներս փոքր էին, հա, միգուցե այդ ժամանակ, միգուցե, բայց ես բոլոր ժամանակներում գտնում եմ այն, ինչ որ ինձ տալիս է ստիմուլ ապրելու, այն, ինչ որ ես ընդունում եմ այն, յուրաքանչյուր տարիք, նա ոնց որ կա, սա իմ ձեռքբերումն է, սա իմ կյանքն է, երջանկություն է ապրել ու ամեն տարի հետևել, ոնց են մեծանում քո երեխաները, ամեն օր արթնանալ, նայել այսօր ինչ եղանակ է, ուրախանալ, չգիտեմ, խոսել շրջապատիդ հետ, ընկերներիդ հետ, ուրախանալ իրենց հաջողություններով, տխրել իրենց խնդիրներով։ Մանրուքները ձեզ ուրախացնում են։ Շատ։ Ես ամեն փոքր մանրուքով կարող եմ ուրախանալ։ Այն ես օրինակ բերեցի, ծաղիկը ծաղկում է, ես ուրախանում եմ։ Ես տանը կանարեկա ունեմ, որը երգում է, ուրախանում եմ, առավոտյան արթնանում եմ իր հետ, իր երգելով։ Բաքում ունեմ, ես վերջի տարիներին շատ այ անունը մոռանում եմ, ինչու ցիտա շատ թրջուն է, սև գույնի, շատ լավ է երգում, հրաշք, հրաշալի երգում է։ Բակ են գալիս միշտ այդ թրջուները ու սկսում են երգել, իրանց տեսնում եմ դուրս է լավ եղանակը, ձուն է գալիս, սիրում եմ, կարող եմ նստել ժամերով ձանը նայել, այդ մաքրության այդ սպիտակ սիրուն, մաքրություն է իր մեջ կրում, նայել ու ուրախանալ, ամեն փոքր բանով, մի հատ ջանով, ասի, «Մամ ջան, ոնց ես»։ Վերջ, կամ զանգում է, «Մամ, ոնց ես»։ Ասում եմ, «Բա ջանը ուր է»։ Կարող եմ ուրախանալ, ամեն փոքր բանով։ Ռոմանտիկ եք, թե ռեալիստ։ Ռոմանտիկ, ռեալիստ, երկուսն էլ կա։ Համ ռեալիստ եմ, համ ռոմանտիկ։ Երազանքների մեջ ապրում եմ իհարկե։ Դա արդեն ռոմանտիզմն է, չէ՞։ Հիմա ունեք երազանքներ։ Իհարկե ունեմ, ունեմ։ Ուղակի չեմ ասում, ուղակի չեմ խոսում, ուզում եմ խաղաղություն լինի։ Շատ եմ ուզում, որ
մեր ժողովուրդը լավ ապրի, շատ շատ եմ ուզում։ Անի ջան, ես այն տեսակն եմ, չեմ կարողանում մենակ լավ ապրել։ Պետք է իմ շրջապատն է լավ, պետք է մարդիկ լավ ապրեն, ես պետք է դուրս գամ տանից ու չտեսնեմ որից է մեկին, որը արբախ կրկիր, հա, չոր բան եմ փնտրում, հանում։ Ես այդ տեսակն եմ, ես ուզում եմ հայ ժողովուրդը լավ ապրի, ինքը արժանի է լավ ապրելու, հաստատ։ Ես չեմ ուզում, որ գնան մեր երկրից, դա էլ է երազանք, մեծ երազանք, չեմ ուզում գնան։ Երբեք չեմ դատել, դատապարտել նրանց, ովքեր գնացել են Սեր Աստծուն, դա իրանց իրավունքն է, ամեն մեկը իր կյանքի տերն է, բնականաբար։ Բայց շատ կուզեի, որ չգնային ու մնային, մնային ու շենացնեին մեր երկիրը, շենացնենք անկախ ամեն ինչից, անկախ բոլոր դժվարություններից, փորձեինք վերհանել, փորձեինք ամեն ինչ անել մեր երկրի համար։ Ունեմ երազանքներ, երազանքներ երեխաների հետ կապված։ Ինչպես եք արտահայտում ձեր զայրույթը։ Չեմ սիրում, որ կռվենանում, այդ մեկը հաստատ, չեմ սիրում եմ, որ սենց կաչեն, ոնց մնա ղրղղ կինա, չէ, իմ տեսակը չի։ Չեմ սիրում, կռվել ընդհանրապես չեմ սիրում, կռիվանել չեմ սիրում, սիրում եմ, երբ որ իրար հասկանում ենք, սիրում եմ, երբ որ աչքերը խոսուն են, տվյալ դեպքում քոնը, երբ որ աչքերի մեջ նայելով կարող է շատ բան ասել, այն հետ ծառայող ընկերներս աշխատողներից կարող եմ հիշել, որոնց որ նույնիսկ տան անդամ չի, տան անդամը դա բնականը, դա տենց է պետք կալինի, դա նորմալ է, երբ որ նայում ես ու ինքը գիտի, ու ես գիտեմ ինքը ինչ ա ուզում այդ պահին, բայց երբ որ դա լինում ա քո գործընկերների հետ, դա շատ ինձ հավես բան ա, շատ լավ բան ա, երբ որ դու այդ վիճակն ա ստեղծվում, իսկ երբ որ ջղայնանում եմ, ուղղակի ավելի շատ սիրում եմ բացատրվել, խոսել, հասկանալ։ Եթե ջղանանամ, կարող ա ուղղակի շրջվեմ գնամ, մի երկու բառ ասեմ, թողնեմ գնամ, շրջվեմ գնամ։ Ես բարկացած չեմ տեսել Նելի Լուլյանին, ես տեսել եմ խիստ, երբ խորհրդակցություններ են եղել և ոստիկանների հետ են կառնչվել, բայց տղաները շատ սիրում ու հարգում էին իրեն և այդ խստությունը ընդունում էին խիստ պատասխանատվությամբ, որովհետև դա պահանջ էր լինում, պահանջ հանուն լավ աշխատանքի, հանուն կրթության կազմակերպման, հանցագործությունների կանխարգելման, բոլոր այն խնդիրների շուրջ, որը շատ կարևորում էր պետության համար։ Եվ այդ խստության մեջ ես տեսնում էի ոստիկանների հարգանքը իրենց ղեկավարի, իրենց կոլեգայի նկատմամբ, միշտ եմ տեսել։ Իսկ ընկերության մեջ երբեք առիջի եղել, որ ինքը բարկանա։ Եթե ձեզ խնդրեմ հիմա ինձ թելադրել բաղադրիչներ, որոնցից մենք կստանանք երջանկություն, ինչ բաղադրիչներ ինձ կթելադրեք։ Անի ջան, երջանկությունը դա մարդու մեջ է հաստատ, դա ամեն մարդ գրում է իր հետ երջանկությունը, նայած նաք մարդ կա ունենում է անչուր ագահ տեսակը, հա, ես այդ ինձ համար, չգիտեմ, շատ աբսուրդ այն ա, ունենալ, ունենալ, էսել, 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 ինչ-որ ագահ տեսակ, մեկա չի երջանկանում, և նույն ա, ինքը երջանիկ չի, ինքը էլի ա ուզում, էլի ա ուզում, երջանկությունը ամեն մեկը հասկանում ա իր ձևով, ինձ համար երջանկությունը դա, երբ որ իմ շրջապատը, իմ հարազատները, քեզ տեսա, բոլորը լավ են, հա, ինչ-որ ժպիտ կա դեմքներին, ունենք բոլորս խնդիրներ, անխոս, չկա տենց մարդ, որ խնդիր չունենա, ինչ-որ մի ձևի, մեկին է մի քիչ շատ, մեկին է մի քիչ քիչ, բայց կարծում եմ մենք պետք է այնքան ուժ ունենանք, որ կարողանանք ինքներս
ամեն մեկս մեր տեղում մեր խնդիրը կարողանանք մեր մեջ այդ լուծենք եւ չփորձենք մեր խնդիրը մյուսի վրա, հա, օգտագործել, չեմամ կախել, այսպես ասացա, որ ասում են։ Երջանկությունը, երջանկությունը, երբ որ աղջիկս տղաս գալիս են տուն ու տեսնում են, որ իրենք ուրախ են, արդեն երջանկություն է դա։ Ես երջանիկ եմ, որ իրենք ուրախ են։ Ես երջանիկ եմ, երբ որ ունենում են հաջողություններ, ես երջանիկ եմ, երբ որ չգիտեմ, տեսնում ենք իրարի, ընկերուհիներիս հետ նստում ենք, ասում, խոսում, ուրախանում ենք, ինչ որ առիթ չկա, ինչ որ մի բան, վատ բան, պետք է առիթները բացակայեն, որ դու երջանիկ լինես, այն գլոբալ առիթները, թեկուզ էս կովիդի հետ կապված, երբ որ մենք շփումներ պակասել, ինչքան ծանրեր, չէ՞։ Ու դու ինչքան ուզում ես երջանիկ լինես, չի՞ ասում, դու զգում ես պակաս, մարդկային պակաս, մարդու հետ շփման պակաս, պատերազմը, մյուսը, մյուս այս գործոնները, որ չլինեն, հա, կարծում եմ, պետք է մենք լինենք երջանիկ այսօր։ Դրանք մեզ իհարկե տխրացնում են, դա, չգիտեմ, դա տխրացնելը դա այն բառը չի, բայց այ հիմա, այս պահին մենք պետք է փորձենք երջանիկ լինել, պետք է ուրախանանք, պետք է ժպտանք, քանի դեռ չկա, այս այն այլը։ Մենք մի քիչ բնավորություն ունենք հայերս անընդհատ, բա որ ես լինի, բա որ են լինի, բա որ սենց լինի, բա որ նենց լինի, բա որ ամեն ինչ էլ ամեն րոպե, ամեն վայրկյան կարող է լինել, պետք է կարողանանք ապրել, ապրել ուրախանալ, որ մենք այսօր կանք Փառք Աստծուն, որ կան մարդիկ, որոնք մեզ սիրում են, որոնց ես սիրում եմ, օրինակ, երբ որ խոսք է գնում գնալու մասին, հա, երկրից բան ասում, ախր ես ստեղ, Անի ջան, հիմա ես քեզ վաղը կզանգեմ, ասեմ, Անի, մի հատ գնանք սուրճ խմենք։ Ես դուրս կգամ փողոց, ես կլսեմ հայերեն լեզու, հայերեն են խոսում, արդեն ինձ համար դա երջանկություն է, սա իմն է, ամեն ինչն է իմ, այն քարի կտորն էլ է իմ, չգիտեմ, ասեն ցիմենտալիզմ է, ինչ է, թեկուզ, թող այդպես լինի, բայց ես դրանով էլ եմ երջանիկ։ Ինչը չեք կարող ներել մարդկային հարաբերություններում։ Ներել։ Ստախոսությունը, չեմ սիրում սուտ խոսան մարդկանց։ Երևի թե ներելը ստախոսությունը, դավաճանությունը։ Ինչի համար եք ափսոսում։ Ափսոսում եմ, որ ժամանակը քիչ է։ Քիչ է։ Ինձ համար անընդհատ ոնց որ քիչ լինի ժամանակը։ Գիշերը երբ որ լինում, արթնանում եմ 3-ին, 4-ին, ասում Երանի առավոտվա 6-ը լինի, 7-ը լինի, ես վերկին ամիջուր մի բան, հա, սկսեմ անել։ Ժամանակը ինձ համար, ինձ ժամանակ, ափսոսում եմ այնակ ժամանակի համար։ Կուզենայի ժամանակը շատ լիներ, ավելի շատ։ Ուրիշ բան, գրեթե ես չեմ ափսոսում։ Անի ջան, իմ ընտրությունն է, ամեն ինչը, ամեն ինչը։ Եվ եթե իմ սխալի համար էլ եմ ես պատասխանատու, իմ լավի համար էլ եմ, լավն է ես եմ կարողը, նենց որ իրավունք չունեմ ափսոսելու։ Կարող եմ ափսոսել միայն դրա համար, որ այս ժամանակս քիչ է, կարող կուզնայի ավելի շատ լինել, 24 ժամ չներ լինել 36 ժամ, հա։ Շատ ավելի հետաքրքիր երևի ինչ-որ բաներ կանեի, ավելի շատ մարդկանց հետ կհանդիպի, հետաքրքիր, օգուտ կտայի։ Շնորհակալ եմ Տիկին Դուրյան այսքան դրական, անկեղծ և սովորեցնող զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ, Անի ջան, ուրախ եմ քո այս հաղորդաշարին մասնակցելու համար, շատ հետաքրքիր, շատ լավ հաղորդաշարը, քեզ միշտ կանա ճանապար և կանացի երջանկություն։ Շնորհակալ եմ Տիկին Դուրյան։ Շնորհակալություն։ Ձեզ հետ Հայ Պերսոնաներ, կհանդիպենք։